Երբ մարդը հավատքի է գալիս, ինքը հասկանում է, որ մի այլ տեսակի մարդ պիտի դառնա, որ ինքը այն չէ, ինչ որ Աստված ուզում է իրեն տեսնել, պիտի ուրիշ մտքեր ունենաս, պիտի ուրիշ ձգտումներ ունենաս, թե չէ ինչ օգուտ, առաջ հավատք չունեիր, հիմա հավատք ունես ու էլի նույնն ես ուզում մնալ, հավատքը ինչ պիտի փոխի քո կյանքում, ուրեմն հին մարդուց պետք է ազատվել ու նոր մարդ դառնալ, իսկ նոր մարդ դառնալը դժվար գործ է, բայց Քրիստոսի օգնությամբ միանգամայն հաղթահարելի։ Ժամանակ է պահանջում, ու փառք Աստուծո, որ այդ ժամանակ կտրվում է մեզ։ Ժողովուրդ ջան, ժամանակն օգտագործեցեք, քանզի օրերը չար են, գրում է Պողոս Առաքյալը Եփեսացիներին ուղված նամակում։ Ամեն օր փոխվեք դեպի լավը, և ձեր ընկերներին էլ պատմեք այս մասին։ Բարի օր բոլորիդ։